մեր պետական մարմինների նկատմամբ, ինչը պիտի հուզի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, եւ սրա հետ կապված մենք ունենք մեր հստակ պահանջները, որը հետեւյալն է։ Ինչի հետևանքով են առաջացել այս կիբեր հանցագործությունները, հա, այն պետական մարմինների բաց թողումների եւ թերացումների եւ հանցավոր անգործության հետևանքով, ինչի մասին ես ներկայացրեցի, որովհետեւ եթե ներողություն, բայց ես հիմա որոշեմ փողոցում կոնֆետ վաճառել, ինձ մոտենալու են ու մեղադրեն եւ ենթարկեն տույժերի կամ պատասխանատվության նրա համար, որ ես ապօրինի ձեռնարկատիրություն եմ ծավալում, հա, բա այդ ապօրինի ձեռնարկատիրությունը, այս հանցավոր խմբավորումները, որ իրականացնում են երկրում եւ մենք ունենք 17,000 եւ ավելի զեղծարարության զոհ դարձած տուժածներ, բա դրանցով ով պետք է զբաղվեր։ Եթե կանխվեր ի սկզբանե այս հանցագործությունները, այս թիվը այսքան շատ չէր լինի։ Լավ կլիներ 17, լավ կլիներ 170, լավ թող լիներ 1700, բայց 17,000 զեղծարարության զոհ ունենք, ում իրավունքները ոտնահարված են, մարդկանց գործերին նայում են ոտների արանքով, մատների արանքով, չգիտեմ, էս ինչ 17,000 թիվը որտեղից էլի կասեմ։ 17,000 թիվը, ուրեմն մեզ դիմել են տարբեր հարթակներից տուժած քաղաքացիներ։ Վերջերս էս Hello Bit-ն է, հա, շատ ակտուալ դարձել։ Hello Bit-ի գործառույթների պատճառով տուժած քաղաքացիներն ասում են, որ երբ որ իրենք կապի մեջ են եղել, այնտեղ ցույց ա տվել, որ հարթակում այս պահին օնլայն կա 18,000 հոգի, 19,000 հոգի, այսպես, քանի որ 20-ից մեկն է, մի վայրկյան, քանի որ այստեղ 20-ից մեկն է տուժել, 20-ից մեկն է շահումով, հա, դուրս եկել, եկամուտով դուրս եկել, ներդրում է արել եւ եկամուտը ստացել է ընդամենը 20 հոգուց մեկը, մնացածը արդեն 18,000, 19,000-ից եթե հանենք այդ 2,000-ը, ստացվում է 17,000։ Եթե դրա վրա էլ ավելացնենք այլ հարթակներից տուժած քաղաքացիների թիվը, մոտավորապես 20,000-ի հասնում է։ Եւ կան այստեղ տարբեր այլ հարթակներ, ասենք կան հետեւյալ զեղծարարությունները, որ քաղաքացիները, երբ որ ուզեցել են գումար փոխանակեն, ասենք օրինակ չեն ջանեն, էլի իրանց հետ զանգերի կենտրոնների միջոցով նույն խարդախները կապվել են, տեղեկանալով գովազդների միջոցով, քանի որ քաղաքացին եթե խոշոր գումար ունի, ուզում է մի քիչ ավելի լավ արժույթով այս գումարը փոխանակել, այդտեղ գովազդներ կան, հղումներ կան, այդ սիլկաներով երբ որ գնում է, հանցագործների մոտ է հայտնվում նրանց հեռախոսի համարները եւ անձնական տվյալները։ Կապվում են քաղաքացիների հետ, առաջարկելով ավելի բարձր կուրս, հա, ու այստեղ էլ են քաղաքացիները հայտնվում ծուղակում, կորցնելով կանխիկ իրանց ձեռքի գումարները։ Կան տարբեր եւ բազմաթիվ մեթոդներ, ինչը չի կանխարգելվում մեր ուժային կառույցների կողմից։ Փաստորեն մարդու իրավունք, փաստորեն այստեղ ինչ ունենք։ Փաստորեն այստեղ ունենք, բարձի թողի վիճակ, փաստորեն այստեղ ունենք 17,000 չէ, լավ, 1700 չէ, լավ, ձեզ 170 չէ, 17 հոգի մարդ ունենք հավաքված բողոքով։ Բերեք այդ մարդկանց։ Ես նույն ձևով ձեզ եմ հակադարձում։ Լավ, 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 լավ։ 7 հոգի ունենք, կապ չունի։ Սա նշանակում է, որ մի հոգու իրավունքը կարող է եւ տուժել, եւ մենք պիտի թույլ տանք, որ մի հոգու իրավունքը տուժի։ Քաղաքացիները, ներողություն եմ խնդրում, հեն ա, այն կողմը էսպես շարված են, ունենք այն, ինչ ունենք, բայց քաղաքացիները ունեն կաշկանդվածություն, նրանք չեն ցանկանում նրանց դեմքը երևա կամերայով, տեսախցիկներով, ինչի, որովհետև երբ որ այս դեպքը պատահում է քաղաքացու մոտ, իսկույն եւ հասարակության կողմից, եւ պետական մարմինների կողմից լինում են մեղադրանքներ տուժող քաղաքացու նկատմամբ։ Սա հալածանք է, սա անիրավչություն է։ Չգան, չմասնակցեն, դա ինչ է։ Տեսեք, ովքեր որ եկել են, մենք խոսում ենք նրանց անունից։ Այս պահին մենք ունենք 30 հոգի կանգնած, մենք խոսում ենք 30 հոգու անունից։ Ձեզ քանի հոգի է դիմել ֆիզիկական անձ։ Այս պահին ունենք 250-ի մոտ գրավոր դիմումներ, դեռևս հաշվարկ չեմ արել, բայց խմբում 250 հոգի են արդեն Դրանց մի մասն է գրանցվել։ Դրանց 70% եւ ավելին Hello Beat-ի զեղծարարության զոհեր են, մնացածը այլ հարթակների եւ ասեմ ավելին, որ գումարի մասին է խոսքը։ Այստեղ մենք ունենք 1000 դոլարից սկսած մինչեւ այն տիկինը ինչ հարց եք տալիս։ Եթե մենք ընդհանուր, ինչ է նշանակում ընդհանուր թիվը, եթե մենք չգիտենք, պետական մարմինները չգիտեն, պարտավոր կառույցները չգիտեն տուժողների ընդհանուր թիվը, որտեղից իմանանք կորցրած գումարների ընդհանուր թիվը։ Մեզ դիմացների ընդհանուր թիվը հաշվարկելու նպատակ ընդհանրապես մենք չունենք։ Ես հիմա կարող եմ ասել անհատները, որքան բանկային զեղծարարությունների դեպքում էլ ընդհանուր թիվը հաշվարկելի չի, ներողություն եմ խնդրում։ Բազմաթիվ միջոցառումներ են տարվում հանցագործությունների այս պայքարին միտված, նաև բազմաթիվ անգամ ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է, որ քաղաքացիները ավելի զգոն լինեն։ Այս դեպքում ասում եք գովազդներին են տրվել, որևէ ինչպիսի առաջարկներ են սկզբի համար եղել, որ մարդիկ այդպես տրվել են եւ մեծ գումարներ են կորցրել, ու բացի դա ոստիկանության կողմից արդեն պատասխան չի եղել, որ ավելի զգուշավոր լինեն մարդիկ։ Դուք ասում եք բազմաթիվ միջոցառումներ են եղել։ Ես կուզեի իմանալ, բացի զգուշացումներից ինչ միջոցառումներ են եղել, եւ բացի այդ ներքին գործերի նախարարությունը կամ քննչական կոմիտեն կամ դատախազությունը զգուշացումներ տարածելու համար չեն։ Զգուշացումներ կարող են տարածել, ասենք օրինակ, իրավապաշտպան Մհեր Կարագոզյանը։ Կարա նման զգուշացումներ տարածի կամ փորձագետ Սամվելը, կարա նման զգուշացումներ տարածի, բայց պետական մարմինը ավելի կարևոր գործ պիտի անի եւ գործուն քայլերի պետք է դիմի, պետք է կանխարգելվեր այս հանցագործությունները։ Էս ինչ վիճակ է, կամ քաղաքացիները հսկայական թվեր են կորցրել։ Մենք այստեղ ես տեսնում եմ դեմքերով, հիշում եմ նրանց թվերը։ Մենք այստեղ ունենք 1000 դոլարից սկսած մինչև, ես եթե չեմ սխալվում, այն տիկինը կորցրել էր 167,000 դոլար։ Սա նորմալ է։ Մի հատ այդ տիկնոջը ասենք թող մոտենա, հա։ Իր անունը չեմ հիշում։ Անելու, բացի այստեղ հավաքվելուց զատ։ Մենք հիմա հանցագործության մասին հայտարարություն ենք տալու, ինչի, որովհետև քաղաքացիները ունեն խնդիր։ Այստեղ հավաքված բազմաթիվ քաղաքացիներ դիմել են ոստիկանությանը եւ արժանացել են անլուրջ վերաբերմունքի, արժանացել են մեղադրանքների, երբ որ տուժող քաղաքացուն, ֆինանսական միջոցներ կորցրած քաղաքացուն մեղադրանք են ներկայացնում, ասելով, որ ուր է ձեր գլուխը, ցանկացած քաղաքացի ինչ որ կետում, ինչ որտեղ հնարավոր է հայտնվի ծուղակում։ Այսպիսի մեղադրանքները օրինաչափ չեն եւ ընդունելի չեն։ Դրա համար թվերը գնալով մեծանում է։ Ով է ուզում խոսալ, մի հատ դուք կմոտենաք, ձեր թիվը չափազանց մեծ թիվ է։ Խնդրում եմ, եկեք ասեք, ինչքան գումար եք կորցրել եւ ինչի արդյունքում եք կորցրել։